Աղվեսը ինչ գույն է, ով կարող է։ Գազարի գույն, այո։ Բայց հիմա մենք կարդալու ենք հեքիաթ կապույտ աղվեսի մասին։ Ապրում էր աղվեսիկը իր մայրիկի հետ։ Մի օր, երբ մայրիկը նրան լողացնում էր, աղվեսիկը խաղալիս ինձ անմիջապես չգտնեն։ Մայրիկն առանց վարանելու ասաց. «Պիտի ավելի լավ թաքնվես, փոքրիկս»։ Բայց ինչպե՞ս են ավելի լավ թաքնվում, մայրիկ, մտահոգվեց աղվեսիկը։ Իսկապես, մտածեց մայրիկը։ Նա մի պահ լրիվ մոռացել էր, որ աղվեսիկը կապույտ, կապույտ էր, ու որ ինքը երբեք կապույտ չի եղել ու չգիտի, թե ինչպես են թաքնվում կապույտ աղվեսները։ Ժամանակն անցնում էր, աղվեսիկը մեծանում, բայց նրան դեռ տանջում էր այն միտքը, որ ինքը կապույտ է, իսկ այն անտառում կապույտի մի կտոր իսկ չկար։ Նա մտածում էր, որ ինչ-որ մի տեղ պիտի լինի մի ուրիշ անտառ, որ իր պես կապույտ է։ Մի գիշեր աղվեսիկը երազ է տեսնում։ Հիասքանչ ու ասես իրական կապույտ անտառ է տեսնում։ Նա որոշում է, որ պիտի թողնի իր մանկության անտառը, պիտի գնա ու գտնի իր երազների կապույտ անտառը։ Այսպես բազմաթիվ օրեր քայլում է աղվեսիկը։ Վերջապես տեսնում է մի նոր անտառ։ Մի տխուր ու խոնավ անտառ է, ու վերջապես հանդիպում է մեկ ուրիշ անտառի։ Այնտեղ ամեն ինչ սպիտակ է։ Այն անտառը շատ փափուկ էր ու գեղեցիկ, բայց ցուրտ էր աղվեսիկի համար։ Չէ, սա էլ իր անտառը չէր։ Մի օր էլ մի հիասքանչ տեղ է հասնում։ Ծաղիկների անտառ էր, գունավոր ու հոտավետ։ Անտառի գեղեցկությունը արբեցնում էր աղվեսիկին։ Քիչ է մնում, որ մնա այս անտառում, բայց սթափվում է ու հասկանում, որ դեռ պիտի շարունակի իր ճանապարհը, իր կապույտ անտառն իրեն է սպասում։ Ճանապարհն արդեն հոգնեցուցիչ էր դառնում։ Նրա հույսը սկսում էր կամաց-կամաց մարել։ Անցնում է մի մեծ սար, իր առջև մի շատ ծանոթ բացատ է հայտնվում։ Ուր որ է պիտի հասնեմ իմ անտառին, մտածում է նա, բայց սկսում է մթնել։ Աղվեսիկը շատ անհամբեր էր, որ որոշում է այս անգամ ճանապարհը շարունակել առանց քնելու։ Արևը մայր է մտնում ու դուրս է գալիս լուսինը։ Հիշում է, որ սա իր մանկության անտառն է։ Այ քեզ բան, ինչպես չճանաչեցի, մտածում է նա։ Աղվեսն ապշած դիտում է, թե ինչպես են անտառի գույները փոխվում կապույտի, երբ լուսինն է հայտնվում։ Տիգրան, փաստորեն, իրեն ոչ մի ուրիշ անտառ էլ հաճում է նարնջագույն, չէ՞։ Բայց մեր հեքիաթում աղվեսը ինչ գույն ուներ։ Աղվեսը իրականում լինում է գազարակագույնի, բայց մեր հեքիաթում։